հաղթեց Շիրակին, հետո արդեն 2 անգամ Ալաշկերտին, միևնույն 1-0 հաշվով շատ կարևոր հաղթանակներ էին։ Հետնի է հաղթեց Արարատ Արմենիային ու Նոանիե Փյունիկը։ Այսպես Փյունիկին չեն օգնում կիսապաշտպան Դանիել Աղբալյանը, որը առողջական խնդիրներ ունի, եւ ենթահարձակվող Էրիկ Օկանսին, որը ինչպես հայտնի է որակազրկված է։ Հիմա արդեն կարող ենք կազմերին ծանոթանալ, սկսենք գլխավոր մարզիչն է Սանդրո Պերկովիչը։ Եվ այսպես հանդիպումը սկսված է եւ հետևենք իրադարձությունների ընթացքին։ Այսօրվա խաղի մրցավարն է Աշոտ Հարությունյանը, նրա օգնականներն են Խաչատուր Հովանեսյանը եւ Արման Հակոբյանը, եւ լուրջ հավակնություններ ունեն Էրիկ Բոակե, փոխանցում է գնդակը Կոստակեին, միջամտում է Միլկովիչը, Փյունիկից Վյաչեսլավ Աֆյանը, հիմա վտանգավոր է Յանսան է արված եւ մի փոքր շեղ է ստացվում, բայց կար խաղից դուրս վիճակ,ավորում է Բոակեին, Բոակեն փոխանցում է հիմա երևի թե Հելդերին, Խամոյանն էլ գնաց այս գնդակի հետևից, բախում այստեղ տեղի ունեցավ, գնդակը Փյունիկը, Մորենո, Խավի Մորենո արված անդրադարձ Մուրադյանից ու ենթահարձակվողի դիրքում է շատ լավ, փոխանցում էր Մորենոին, շրջանցում է Սուալեհեին, Խավի Մորենո, Միլկովիչ, օթային փոխանցում եւ հեռացնում է գնդակը Սայնտինին, Կովալենկո, տարա հիմա գնացել է աչ եզր Յանսանեն, Հովանեսյանն է միացել, թողնում է գնդակը Մոմոին արված եւ Արթուր Կոնեգլյան։ Դանիլ Կուլիկով, եւս մեկ փոխանցում արված, Միլկովիչը կարծես չէր սպասում, որ գնդակն իրեն է հասնելու, Սուալեհեին, Դավիթ Սուալեհե, դեպի Տուգանային հրապարժակ, հոսավ Հելդերը, բայց հետո հիմա Փյունիկը կփորձի անկյունային օգտագործել, Յանսանեին Մուրադյանն է հսկում, Կուլիկովը փոխանցում է, Միլկովիչ այս անգամ շատ ավելի վտանգավոր էր։ Ուժեղ արված առաջ, դեպի Մուլաուսեյնովիչը շատ լավ պայքարեց, Կոստակե, Հելդեր, Էյրի Ավակյան, փրկում է Մորենո, Խավի Մորենո, փոխանցում եւ իշխում է Տուգանային հրապարակում Սայնտինին, Կովալենկո նորից Սայնտինի, Հելդեր Ֆերեյրա, Դավիթ Սուալե, փոխանցում Նոայի սիրելի եզրային փոխանցումները, Տակուտո Օշիմա, նկատեց Հելդերի արագացումը մեկ հպումով Կոստակեին, Կոստակե, Արամ Խամոյան գոլ! Արամ Խամոյան 1-0, այսօրվա հանդիպան հաշիվը բացված է, դիմակայության հաշիվը 3-1 եւ Արամ Խամոյանը գրավում է Հերի Ավակյանի պաշտպանած դարպասը։ Այսպես Նոան զարգացնում է իր հաջողությունը դիմակայության հաշիվը մեծացնում, Արամ Խամոյանը եզրափակեց գրոհը, բայց ամբողջ այս խաղարկումը տպավորիչ էր Նոայի կողմից, սկզբից մինչև վերջ, Օշիմայի փայլուն փոխանցումը, Հելդերը մեկ հպումով հասցեագրեց գնդակը Կոստակեին եւ Խամոյանի եզրափակումը, ոչ ուժեղ, բայց դիպուկ հարվածով, այնպես որ Հերի Ավակյանը չհասներ գնդակին։ Շատերն այստեղ լավ չխաղացին Փյունիկից, բոլորը մեկ քայլ ուշացան եւ ընդգծենք նաեւ նորից Նոայի խաղարկումը։ Թիմային հրաշալի գոլ էր սա, Կոստակեն գոլային փոխանցման հեղինակն է, իսկ Խամոյանը հասնում է հաջողության։ Կուլիկովն է արվածում, գնդակը պատին է դիպչում։ Ասին է խոսքը, ուտա Արադ թիմում եւ միացավ Նոային։ Շարունակվում է խաղը, Տարախչյան, փոխանցում եւ 1-1։ Փյունիկը խաղի մեջ է, Փյունիկը պայքարում է եւ Ալեքսանդր Միլկովիչը գնդակի հետ հայտնվում է դարպասում, այնտեղ է նաեւ Վալենտին Կոստակեն, եղավ Միլկովիչի ու Կոնեգլյանի միջև նաեւ ահա այնտեղ դեմքին հարված ստացավ Միլկովիչը Կոստակեից, Տարախչյան շատ լավ փոխանցում էր Տարախչյանի, Յանսան է, մեկ քայլ ուշացավ Յանսանեն, բայց Տարախչյանն ամենից շատ ճիշտ էր արել այստեղ, Մորենո, Խավի Մորենո,
Ինչպիսի թեթևությամբ է շրջանցում Սուալեհեին այսօր Տարախչյանն այստեղ ուզում էր գեղեցիկ հարվածել Հովանիսյան, Կարլեն Հովանիսյան, այս հարվածն էլ փակեց մրցակիցը, ինչ ճնշում է Փյունիկից հիմա, Միլկովիչ, Մորենո, Միլկովիչ, հոխանցում, Սայնտինին կարծի մոտ է, Կոստակ է, ոչ, այս անգամ չափից ավելի բարձր հարվածեց, Հելդեր իրացնում է Տուգանայինը և չասավ Սայնտինին որքան վտանգավոր էր հիմա, անկյունային էլ չկա, Սայնտինին ձեռքը վնասել է, աթար ու հիմա դրա համար փոխհատուցում է մրցավարը, Մորենո գերազանց փոխանցում էր Հովանիսյան, գոլ! Սքանչելի հարված, Կարլեն Հովանիսյանն է գոլի հեղինակը, ինչ կրակոց էր, մամմա միա, Կարլեն Հովանիսյան, ով կսպասեր թիմակիցներին ուշադրություն դարձրեք և նորից հարվածը, կարելի անվերջ դիտել, անզուգական գոլ է խփում Հովանիսյանը, Յանսանեն իր վրա էր հրավիրել առնվազն երկու մրցակցի ուշադրություն Ուլադոմարին էր այս գնդակը հասցեագրված, սակայն դա թույլ չտվեց, Իսլամովիչը գրոհը շարունակում է Սուալեհե, Ուլադոմարն ինչ էր ցանկանում այստեղ անել։ Թեև Նոան նույնպես ունի կորուստներ, հարված Ուլադոմար, շեղ է հարվածում, Ուլադոմարին էլ Հոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Վիլելան շեղեց գնդակի ուղղությունը և սա խախտում էր Դաշյանի կողմից, թե Վիլելան գոլի հեղինակ դարձավ, սրա համար կարող էր դեղին քարտ ստանալ։ Գոլիշ լավ փոխանցում էր Հելդեր, Մաթեուս և Տարախչյանը, փայլուն խաղաց հիմա օգնեց Խամես Սանթոսին, այլապես Այասը հարվածելու էր։ Յակոլիշ փոխանցում դեպի Այա, հենց մրցավարի կողքին և կարծես նրան աչքաթող էին արել Փյունիկի ֆուտբոլիստները, Խամես փոխանցում, ոչ, այնտեղ որտեղ մրցավարն է ու մրցակիցը կարող է քեզ աչքաթող անել, Փյունիկն է գրոհում հարված, բարձր էր, տեղերը փոխվել են, Յակոլիշը և Հելդերը փոխանցում, Այաս և Փյունիկը, Ուլադոմար, սպասում է Ուլադոմարը և գտնում Յակոլիշին, եթե այստեղ հասներ գնդակը Յակոլիշին, սում է գնդակը Խամեսին, Կուլիկով, ընկնում է Կուլիկովը, խախտում չկար Սիլվայի կողմից, Փյունիկը գրոհում է Կուլիկով, Տարախչյան, Նուբիսի, Մարիուս Նուբիսի, ամենակարևորը օգնում է թիմին գրոհը շարունակելու հարցում, պատասխան փոխանցում Յակոլիշ, Մարին Յակոլիշ և գոլ! Նոան դառնում է գոլի հեղինակ, ճիշտը մենք չտեսանք ինչպես գնդակը դարպասում հայտնվեց, բայց գնդակը դարպասում է 2-2 այսօրվա խաղում և դիմակայության ընդհանուր հաշիվը նորից գործող գավաթակրի օգտին է, Մարին Յակոլիշ, հիանալի խաղաց այստեղ և ոչ միայն գոլի համար, ինչն արեց գրոհի սկզբնամասում, կրնկով փոխանցումը Հելդերին, հետո Հելդերից ստացավ գնդակը, այո, Յակոլիշը մտնելով փոխարինման, այսպես ազդում է խաղի ընթացքի վրա, շատ լավ իրեն դրսևորում, խորվատ կիսապաշտպանը, ընդհանուր հաշիվը դառնում է 4-3, այստեղ արդեն գրոհի վերջին հատվածն է նրան Ալեման բաց թողեց, իսկ թիմակիցները չհասցրին Յակոլիշին հսկել, գրոհի սկզբում տեղի ունեցավ կրնկով փոխանցումը, այս հատվածում դա չտեսանք, բայց իրոք Յակոլիշը գերազանց էր խաղացել այդ հատվածում, սկսելով թիմի գրոհը, հետո Հելդերն էլ ամեն ինչ հաշվենկատ արեց և Յակոլիշի եզրափակումը, վերջում միայն սահանքում կատարեց Փյունիկի ֆուտբոլիստը, բայց դա հերիք չէր գնդակի ճանապարհը փակելու համար։ Ալմեյդան էր փորձում, բայց Յակոլիշն այստեղ էլ շատ խելացի խաղաց ու մյուս ուղղությամբ հարվածեց, պետք է պահպանել սահմանված հեռավորությունը, շատ երկար է ձգվում այս ամենը, ֆուտբոլիստները
1 սանտիմետրի համար էլ կռիվ են տալիս։ Արտակ Դաշյան արված պատին գնդակը դիպավ Դաշյան փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Հերի Ավագյան հաղթում է Գոնսալո Սիլվան Տարախչյան կորցնում է գնդակը Փյունիկը Հերի Ավագյան ուզում է խլել գնդակը հետեքից դառնում է նրա թիմակիցը Հերի Ավագյանն է հարձակման գծում Նուբիսի փոխանցում Խավի Մորենո Եվ շեղ է ստացվում հարվածը Նոայի համար Անկյունային իրացված է Վիլելա Նուբիսի հասավ գնդակին Արտակ Դաշյան հարված ոչ Շեղ է ստացվում կհասնի Վիլելան ոչ Եվ խաղն ավարտված է գել արված դիմակայություն այսօրվա խաղն ավարտվում է 2-2 հաշվով բայց երկու խաղերի արդյունքում Նոան անցնում է առաջ 4-3 հաշվով